Ողջույն։ Առաջի զանգվածում եմ Սաֆարյան փողոց։ Այստեղ շուկան կսկսվի շուտով։ Ուրեմն լորիկ առա, հաց ու հաց առա։ Մտածեցի, հայր, հա, օգոստոսի 3-ն է, ժամը 4-ն է, ու 33 աստիճան ջերմությունը, ես Grand Canyon-ին մեր մոտ, հա, մտածեցի, այ երիտասարդներին հետաքրքիր չլինի, բայց մեծահասակների համար հարմար կլինի։ Սովետի գներով եթե վերածենք, մոտարապես հաշվենք 1000 դրամը մի ռուբլի, էլի։ Հիմա լոլիկ առա, ուրեմն գները 300 դրամից մինչև 750 դրամ լոլիկ կա, կախված սորտից։ Ես են Volvo-ն հիշում եք ներկայացությունը։ Այսինքն սովետի գներով 30 կոպեկից մինչև 75 կոպեկ։ Սովետի վաղթին չէր նշանակում 100 ռուբլի ստանալ ամսական, այդ շատ լավ պատկերացնում էինք, 200-ն էլ գիտեինք ոնց է, 500 ստացողն է գիտեինք ոնց կապրի և այլն։ Հիմա մտածում եմ, այդքան հեռու չի այդ 1000 դրամը, ու տենց որ հաշվես, այդքան վատ չի կյանքը սովետի այդ համեմատած, անկեղծ ասած։ Ուրիշ բան, որ այն ժամանակ բոլորը մոտարապես նույն տիպի էին ապրում, դե իհարկե շատ մոտավորապես միշտ էլ կային։ Հիմա ինչ վերաբերվում է ցածր, ես հիշում եմ սովետի ժամանակ 27 ռուբլի թոշակ կար, այդ հաստատ 27 ռուբլի թոշակ ստացող դիտեի։ Հիմա եթե տենց հաշվենք, այդ 27,000 դրամը, ունեց որ, նայք էլ է, կարակը մոտարապես նույնն է, ուրիշ բան, որ շուկայի գների հետ ապրնում էլ է, լոլիկը օրինակ եթե հաշվենք խանութի գների հետ, դե հաշվելու անհամեմատելի է, 7 կոպեկ էր են վաղթ։ Բայց շուկայում դե 30 կոպեկով ես առել եմ, այդ հաստատ հիշում եմ։ Մի խոսքով ես սրանից հետո կաշխատեմ հետևել այդ ռուբլիով ինչքան է ստացվում։ Դե օրինակ ռեստորանում 2-ով որոտում ենք Անահիտի հետ, բռնում եմ մոտարապես 15,000 երևի ամենաշատը, ես Գայի պողոտայով են գնում, էն վաղթ էլ 15 ռուբլի էլի, ռեստորան ես ճիշտ ասած մենակ դուրսն եմ գնացել, Երևանում չեմ գնացել համարը, կարծում եմ նորմալ էր 15 ռուբլի, 10 ռուբլի, ճաշարան չէ իհարկե, ռեստորան։ Հիմա մի հատ իջնեմ քաղաք, կենտրոնում գործ կա, երեկ այլի մեջ ինչ տեսա, հասկացա, որ իսկապես մազերը սարքելու ժամանակն է, գնամ սարքեմ, հետ կամ հետո երեկոյան Անահիտի հետ կիջնենք կենտրոն, հանդիպում ունենք, ասել լուրենիները երկարեցին, հա, ակին, էլ տենց կնդած չեն, իմ մազերի պես։ Այ անսպասելի քաշվեցի, Վարսավիրը միշտ ազատ էր ելնում, ես էլ ասի էլ զանգ չտամ, եկա պարզվեց չէ, ասեց մինչև 6:30 զբաղված եմ, շատ վատը, հարցրեցի մոտական, ասեց Հալբանջանի վրա, գնանք տնանք, այդ ինչ են Հալբանջանի վրա։
Ստեղ փոքր վախտ գալիս է ուրեղ պարս վերևը բիլարդ էր խաղում գոս կանտրոլ շենք կար հիմնարկություն կար կավա հիշեք հատեղեր աշխատում էդ ժամանակ ես էլ պիոներ պալատին ենք մոտենում հա հիմիջ այլոց հայեր էդ գեները ես մի քիչ մտա բերեցի ես հետաքրիր բակա չէ սենց են էլ անիի կողքի շենքն է հա գները մի քիչ մտա բերեցի պարզվեց այդքան լավ չեմ հիշում սովետական գները մածուն կաթը ոնց որ 15 կոպեկ էր շիշն էլ շշով 30 կոպեկ հա թե ինչ որ 31-32 կաթը մի գին ուներ մածուն ուրիշ մի խոսքով դրանք հիշում եմ Սմետանան արդեն ավելի վատ եմ հիշում ոնց որ 27 կոպեկ էր առանց շշի հա լավ չեմ հիշում հետո գիտեք օրինակ միսը հա դե խանութում 2 ռուբլ էր բայց շատ հաճախ սառացրած անկապ միս էր ելնում ստեղ հիշում եք հիմա համ պատանի հանդիսատեսին նա համ էլ Պիոներ պալատի նման ինչ-որ բան կա պետական լավ էլ չգնամ ցուցանակի մոտ ժամանակս սուղ է հա միսը դե պետքա համեմատել շուկայի մսի գների հետ շուկայում երևի 3-4 ռուբլ էր ոնց որ թե հա մի խոսքով խնդրանք եթե գներ կա որ շտույք հիշում եք Կոմենտներում գրեք, էլի ձեռի հետ կհամեմատենք։ Գները աշխատավարձները հիմիկվա։ Բայց մի բանը հաստատ կարամ հենց հիմա ասեմ, որ օրինակ տան վարձը, հա, աննախադեպ ուրիշ է իհարկե հիմա։ Ասենք ձմեռը մենք լույս գազ բան իրար հետ Մինչև 50,000 հասնում է ձմեռը Երկու սենյականոց, երկու հոգի Այդ սովետի վաղ 50 ռուբլի կոմունալ վճարումներին դա չլսված գումար է իհարկե Դե հոսանքը 4 կոպեկ էր, չէ, ոնց որ Դեն էլ ասենք կոնկրետ հիմա շոչիկը կանգնած էր մի անգամ էլ լույսի մարդը եկավ ասես շոչիկը կանգնած է դե ասես կանգնած է թող կանգնած էլ ինչ է եղը ասես ոնց հատ փոխեք սարկեք հենց հեգնանքով նայեց իմ վրա ասես ընկեր դու որտեղ ես աշխատում ասի քարի սյութում ասես պարզը ու գնաց ահագին ժամանակ նենց առանց շոչիկ ենք ապրում մի խոսքով հասկացակ ինչ է եզում ասի ասինքն այդ կոմունալները երևի քարը պայթի մի 2 ռուբլի կլներ ասինքն իմիկվա 2000 հա լավ հիմա այդ վարսավիրանցը գտնեմ Ոնց որ ասեց պատժեզդի մեջ է Չկպավ հայեր Ստեղ ինքը ես ռոպեին ազատ էր բայց ասեց Հենց հիմա 2 հոգի արտասամանցի են գալու Զանգ տվեց Հույսով որ կարող է ուշանան Են էլ ասեցին մի ռոպեի ծտեղ ենք Ասեց մեկին ընդունեմ մինչև ձեր գալը ասին ոչ մի դեպքում Ես խանջանը դե ուրեմն գնացի տուն Ոնց են ասում Ни судьба Էն լավ անեկդոտը մի հատ հիշացնեմ Սիրտս հովանա Ուրեմն
Erku Gnatsk dem Dimas ha imijalos Nikolini anekdotnerits'a Erku Gnatsk meke mi khagakits meke myus dem Dimas misht gnumen skezbis mekna gnum A-its B eto hets hasnuma B-its A myusnen bastogum u mi ankam et աշխատողը շփոթում է, այն մեկը ճանապարհին է հլը, այս մեկը բացա թողում է գնացքը։ Ու դեմ դիմաց տենց գալիս են գնացքները, բայց չեն կպնում իրար, վթար տեղի չի ունենում։ Ասմա խի, ասմա նիսուցբա, հիմա իմնա, նիսուցբա, գնացինք տուն։ Ստեղ արդեն ամեն ինչը նայել ենք, քարը պայթի մի հատ Պիոներ պալատի ցուցանակը կնայենք, ես ենց հանգիստ իրակայֆով, հա, ջրումը խուտերը, հա, ես մի կամերայով եմ, հա, Ես պանտանի հանդիսատեսի թատրոնն ագրած, ես մեկներ հետաքիր Երևանի մանկա պատանեկան ստեղծագործության քաղաքային կենտրոն, մանկա պատանեկան ստեղծագործության, այս աղտեղերը սենց են ջրում, հա, ինչեր նաց շիշա դնում, Եղ հասկով գյուտ ահար է, շիշնել կարապտտի երևի, այս կոմ են կոմ ջրի ձերքով ժամանակ ար ժամանակ, էն մեկ չէ, կաղակով որ ման են գալի, ամեն կայլապոխին Վարսավիրանոցը, հիմա որ պետքա, չնայած ընդեղ ասին Նալբանդյանի վրա շատ կա, լիքնա, բայց սաղ կանացի են, Աստերեն տաղամարդուննա պետք ուշադրություն դարձնել, միատ նայենք էլ ես ինչ լավ, գեղեցիկ այգի է, պոլիկլինիկան կազմակերպել, համարյա եկեղեցիների մակարդակի այգի է, մեր չորորդ պոլիկլինիկայի այգին, լավ, Որ փոքր էի, ես էր մեր պոլիկլինիկան, հետո մի քիչ մեծացա, փոխեցին։ Սալի ջան, այն ծառը հեճակացա չի։ Հետո մի հատ լավ ցույց կտամ, երևի հերվից էի ցույց տալի։ Դա դու գրել ես մի անգամ ինչ ծառեր, բայց չեմ հիշում։ Կամ էլ կարող են շուր աֆրիկյան ակացիա է։ Լավ, մի օր ցույց կտամ։ Ես էլ կարեն է, որ զբաղված է, այլ է, այլ է, նույն մարդուն է, այսքան ժամանակ։ Ինչ անում, գլուխ է սարկում։ Ես էլ լեջկամիսյային էր, մի վաղթ հիմա, Վլադիմիր Ավակյանի անվան լավ էլ մեքենայի տեղ էի կտել կանգնելու գնացինք Հիմաստեղից տուն գնալնելը պատմություն Են Նալբանդյան ձախը պագել են չի կարելի Ինչ անում, երևի իչնենք Սայատնովայով, հա, հետո տերյանով կգնանք, ես սաղոտով անցանք, ասանք նորից Նալբանդյան, Մենում ատ
տունն էլ ջուրը կտրածելն են, չէ՞, ըստ դրամաբանության այսքան երոպեների, այնտեղ Չարենցի համալիրն է, հուշա համալիրը, մտեցանք նախկին Մրավյան փողոց, հիմա Ալեք Մանուկյան, իսկ ես կողմի վրա, չէ, ես կողմի վրա էլ է Ալեք Մանուկյան առայժմ. Դեպի Չարենց, ելը որ սա հետնվայի վրա ենք, հոսքով պլանով աշխատանքները կատարվում են բարելավման 37 աստիճան աստեղ ես պահին Չարենց փողոց ես պատխի անսանցարը չմուգեմ Ձերժինսկի դպրոցը ես համալսարանի տարածքները կենսաբանական ֆակուլտետը գոս պրոյեկտի շենքն է, են մեկը ստեղ մի վաղ մոպ ակումբ էր, իշ մեկ գալիս էինք ԿԳԲ-ի նման կինոներ էին ցույց տալի, այդքան չէ ինչքան ԿԳԲ-ի իհարկե, այս աղջիկը մի քիչ պասիվ էր, բայց պետք է զիջեի երևի սխալարեցի. Այստեղ սանասար, բաղդասար սրճարաններ ու դուրս են գալիս Հերացի փողոց Ես փողոցը շատ տհաճադարը չես, ուտկեքը բանը շատ շատ են ընդեղ էլ առաջի հիվանդանոցի դե կոնկրետ սա են Բեգլարյանի կենտրոնն է ես էլ Հերացի ուտկեքը Հելա, մեզ հատվածը ավարդում ես Մեկ էլ երեկոյան կահանդիպենք Հանից եմ ստեղ, դու նոր մարդ ես, ես տարիկ եմ,
Աբովյանից տեքվում ենք Մոսկովյան։ Ասել ես մենք ունենք գնալու մի հետո։ Չէ, ասել եմ, որ հանդիպում ունենք Ուշկինյան դպրոց։ Միրոպյան այդժում։ Կինը Նայիրին։ Ահ, ողջույն։ Ճանաչեցիք Արտուրն է։ Այո։ Դիտերից։ Դիտերից։ Ստեղ է Լևոնն ապրում 4-րդ հարկում, արդեն գիտեք։ Լևոն Աբրամյան։ Այդ դիվանցի շենքում է Լևոն Ներսիսյանն էր ապրում ժամանակին։ Հա՞։ Այսինքն պաշկամբից իրար վրա նայում էին, հա, Լևոնները։ Կարո՞ղ է։ Այս շենքի տակա Լևոն Ներսեսյանի կիսանդրին տեղադրած Անահիտի դասախոսը, Հրաչյա Ներսեսյանի որդին։ Մի հատ էլ սենց նայենք ներքև ու թեքվենք Իսահակյանով գնանք հանդիպման, դե պատմի հանդիպումդ։ Այսօր տեսնելու են Անին և Աստղիկին։ Ահա։ Անին մեր Լուլուին դուստրն է։ Աստղիկն էլ Լուլուի մորաքրոջ աղջիկը։ Այո։ Գնանք։ Չգիտեմ ինչի Լուլուն չի եկել։ Բայց ես հարցեր չտվեցի ոչ մի, հիմա որ հանդիպենք, նոր կհարցնենք, ամեն ինչ կիմանանք։ Ես կասկացում եմ, որ Անին երևի սեպտեմբերի պետք է հասնի ուսման, իսկ Լուլուն հլը կարա մնա, կարողա դրա համար է Անին մի քիչ շուտ եկել։ Դե կերևա։ Դե հիմա այդքան կարևոր չի, պրինցիպի։ Կարևորը, որ կհանդիպենք։ Գնացինք։ Պրիմա գոլդ։ Միակ վիտրինան է, որ չեն փոխել։ Եղբորդ գործերից, հա՞։ Չէ, Կոմիտասի վրա էլ ոնց որ կա, չէ՞։ Հիշում ես ոչ մի, այդ որ են դեկորը, դեկորը էր ոնց որ կոչվում, հա՞։ Բաղուց այդ կողմը չէ։ Ես էլ Տաշիրպիցան։ Հլա ինչ բարձր ես բարդի, նարմեն։ Ես էլ ստեղ թերթի բուտկա է մնացել է նայ։ Ես էլ բակը մեքենաներով լի, իչ շոք աստեղ։ Երկու կոմից փագա։ Հանդիպեցինք, զրուցեցինք, հլը Անի սիրած երգիչն է ալնելու, նոր մեր կողքով անցավ, կգնանք իրան էլ կլսենք, ես էլ մեր գեղեցկուհին։ Եվ այս մոմենտին մաման հիմա նայում, այվ ասում, վայ Անիսա։ Ես էլ մեր Աստղիկը։ Ասենց, հայր, հիմա կսպասենք Լուլուն էլ կգա, մի հինգ րոպեից կմոտենա։ Հինգ րոպեից։ Հետո ոնց է Երևանը, հայր։ Հոյակապ։ Հոյակապ, հա։ Այո, այո։ Սեմ ուզում հետ գնամ։ Հլա ստեղ ես, արխայ։ Այո, հլա ստեղ եմ։ Աստղիկ ջան, Մոսկվայում ոնց է գործերը։
Շատ լավ է։ Աստիկը մեզ բացատրեց։ Ահա, մերոնցից էր։ Որ ռուս ազգը ինչ որ ձևի ալիքներ է քթել, մի խոսքով գնացողը գնացել է, մնացողը մնացել է։ Դե մյուս կողմից Ռուսաստանը այնքան մեծ է, որ հանախորժություններ, դե բարեկամություններ կան Ուկրաինայի հետ եւ այլն։ Լավ, անցնենք Անիին։ Անի, մինչև ամսի քանիսն եք ստեղ։ Սեպտեմբեր 28։ 28, հա, ընտիրա։ Ձևերը գիտեք, էլի, խաղող կուտեք, բեղցը եւ այլն։ Ես սպասենք հիմա երկուսն է գիտակը շարունակում։ Այսենց Անի։ Այս երկիչին մեր Անին շատ է սիրում, հեսա մոտենանք։ Անի ջան, պատմի ով է։ Վարդան Խաչատրյան։ Ես իրական եմ ու կանգնած եմ քո առջև, պարտություն ու առողջ կյանքում պաշտպան էին եղել, կարող էին քեզնի ձգել, միթող ինձ մենը, քեզը շատ դժվար լինել, հասկացի այդ դու, միթող ինձ մենը, չեմ խնդրում երկար, բայց հիմա քեզ խնդրում եմ ես։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ քեզ երեկո։ Չին նոր որ երգում էր, քանի որ մեր Անին շատ է սիրում, Վարդան Խաչատրյան։ Հիմա ես խնդրեցի մի թեթև զրուցենք Վարդանի հետ, երեխեքը արդեն զրուցում են, եկեք խառնվենք։ Ողջույն։ Վարդան ջան, դուք Երևանում եք ծնվել։ Չէ, ես քաղաք Հրազդանից եմ, ապրում եմ նաև քաղաք Հրազդանում, բայց Երևանը ուրիշ գայթակղություն է, ես նոմա յուրաքանչյուր հայի մասին։ Այո։ Ես մտա եմ հայի համար, իմ կարծիքով Երևան ուղղակի պետք է հասկանա։ Երևանը եթե հասկանում ես, աշխարհի ամենագեղեցիկ քաղաքն է Երևանը։ Ու իմը տպավորությունը, որ Երևանը շատ լավ հասկացվում է հեռվից, ճիշտ եմ։ Մի գուցե, այ որ բացակայում եմ Հայաստանից, Երևանը մի ուրիշ ձևով կարդում անկեղծ, չնայած ռուսերը շատ են սիրում, ուղղակի մեկ կյանքը, որը ես եմ պատկերացնում, մեկ կյանքը, որը ես ուզում եմ ապրել, ստեղ հնարավոր է ապրել, Երևանում սիրուն ամեն ինչ, ուղղակի սիրուն է, մարդիկ, մարդկանց շփումը, վերաբերմունքը, դեռ ուզված բաներ են, բայց գեղեցիկ ամեն ինչ։ Այո, հասկանում եմ, վատ բաներ շատ կան։ Բայց դաժե է դա գեղեցիկ, այդ մերն է, մեր վատ բաներ։ Այո, այո, Վարդան ջան, իսկ Գլենդելում ինչքան եք ապրել։ Ինչպես։ Գլենդելում ինչքան եք ապրել։ Չեմ ապրել Գլենդելում։ Ես մեծ հասկացա, գնացել եք հետ եք եկել։ Չէ, չէ։ Սխալ եմ հասկացել։ Հա, չէ։ Միշտ տեղ եք։ Այլ երկրներում եղել եմ, համավարգային շրջագայությամբ։ Հա, ուղղակի դե։ Գլենդելում չէ։ Հա, հա, բայց Գլենդելում գա, որ շուտով։ Ելույթներով։ Այո։ Այո։ Աստված առաջ, Աստծո կամքով։ Դեց որ Անի ջան, այնտեղ կհանդիպեք Վարդանի հետ։ Մեծ սիրով, շատ մեծ սիրով։ Վարդան ջան, իսկ երբեք ո՞նց եք սկսել։ Անգլ չեմ կարող ասեմ, ո՞նց եմ սկսել, որտեղ շատ-շատ վաղուց եմ երգել, ես ինձ միշտ եմ պատկերացել, ուրիշ
ուրիշ մասնագիտություն գրեթե չեմ էլ պատկերացրել, որ պիտի ունենամ զինվորականի մասնագիտությունը, հեղը միգուցե իրանք շատ ծայրահեղ տարբեր բաների մասն են խոսում, բայց ամեն դեպքում երաժշտությունը միշտ եղել է, մի զբաղվել եմ. Ծնված օրվանից երգել ես? Ես ապրում եմ ուղղակի, ես ապրում եմ այս ավելի չէ, ուղղակի չեմ երգում երգելու համար. Մեկ էլ Վարդան, հիմա որտեղ եք ապրում, ես ճիշտ եմ։ Ես բայ Հրազդանում եմ ապրում։ Հրազդանում, հա, հա, Հրազդան, հա, գալու ենք իմ ջանը։ Ահա, եկեք, ես հրավիրում գեղեցիկ քաղաքը, մեր քաղաքը, օդը մաքուր, շատ կարևոր է, հիմա շոգացնենք, բայց ընդեղ լավ է։ Ընդեղ լավ է։ Վարդան, իսկ ընդեղ եք դուք ծնվել Հրազդանում։ Հա, Երևանում եմ, բնակվում եմ ժամանակ, բայց հիմնականում Հրազդանում եմ։ Եկա Վարդան ջան, շատ շատ շնորհակալություն, ձեր գործերին հաջողություն, ձեզ գեղեցիկ երեկոներ եմ մաղթում Երևանում, որ ես տեսել եմ ձեր ոլորտներից ու շատ աուրան շատ ճիշտ է ներկայացված, ես շատ ուրախ եմ, որ մի փոքր մասը կազմեցի ես ավելի։ Հաճելի է։ Նմանապես շնորհակալություն։ Անի ջան, դե դուք զրուցեք, դուք խոսալու բաներ ունեք երիտասարդներով, ինչև հանդիպումը Անի հետ արդեն լոսում։ Լոսում, հաջորդը լոսում, այո, մեծ սիրով։ Մերոնցից այ ընդեղ սեղանին նստած է Բելարուսիայից նայող, հետաքրքիր է Բելարուսիայից, զրուցենք մի հատ, հա, մոտենանք, ես ասեցի երաժշտության մեջ, որ ընդմիջում ըլնի, կմոտենամ, Սամվել, ես ասախ կիմանանք Սամվելի մասին, ողջույն, ողջույն, բարև ձեզ, երևի ես նստեմ, հա, տենց զրուցենք, Մեզ Սամել կարանք անգրացում։ Սամել ջան, ձեր դուստրն է։ Հա, իմ աղջիկն է։ Մեկ որ զրուցում էինք, չկար ինքը։ Անունը Միշել։ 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 Դոնոյան Միշել Սամվելովնա։ Սամվելովնա։ Ընդհանրապես չի բր։ Ու Սամվելը ընկերոջ հետ է, ընկերը Մերոնցից, Երևանից։ Ընկերներ, Երևանի, հա, Վարդան Միքայելյան, աղջկաս Քավորն է։ Քավոր, Քավորը որն է։ Խավորը, կնքահայրը։ Ա, կնքահայրը, հա, հա, ասինքն ձեր մոտիկ ընկերն է։ Շատ մոտիկ, մեկ դպրոցում իրար հետ եք սովորում։ Բա ուր եք ձեր ընկերոջը թողե Երևանում ու գնացել։ Ասա, ես ձեզ նես լավ հասկանում եմ, ինձ ընկերներ ունեմ, որ գնացել են։ Մենակ ինքը չի, շատ։ Հա, այդ մեր դարդն էլ է դա, էլի երևանցիների։ Մենք էս ամառն ենք մենակ ապրում, ուրախանում, որ գալիս են, չէ՞։ Որ գալիս են, գնում են, հա։ Հա, դե ձեր ընկերը եկել, հա, դուք երջանիկ եք, իմ ընկերները չէ էլ, որ տենանք։ Սամվել ջան, նախ դուք կոմենտներ գրում եք։ Կինս ա գրում, ես չէ։ Բայլխեմ ձեր այդ զրուցում, ուր ա ձեր կինը։ Բելարուսիայում ա։ Բելարուսիայում ա։ Խաչատրյան նարա։ Հա, միշտ գրում ա, ինքը գրում ա, նայում ա։ Նարը Խաչատրյան։ Նարը Խաչատրյան, նարը Խաչատրյան։ Սամջան, մի բան խնդրեմ էլի, եկեք տեղերով փոխվենք, ձեր վրա լավ լույս ընգնի էլի, հա։ Մենք արդեն քանի, երևի 3 թե 4 տարի արդեն նայում ենք ձեր հաղորդումները։ Գիտես Պարք Աստծո, մի ցույց տալիս ասեմ, Նարջան ասեցի, երբ որ լինեմ Երևանում, ես անցած տարի եմ եղել, անցած նախ անցած տարի, ամեն տարի գալիս եմ, ասի հենց հանկարծ Արմենին տեսա ու Անայդային ասի, անպայման, այո, անպայման ասի զրուցելու եմ, ասի շատ բարի, դե եթե վաղը դուք արդեն ուղարկեք, ինք հետ բոլորը կտեսնի։ Վաղը առավոտյան 100%-ով կլնի, կարակ ձեր կնոջնը մի հատ ողջույն ուղարկեք։ Ողջույն, ողջույն, Նարջան, ողջույն։ Շատ եք կարոտենարային։ Միշտ եմ կարոտենարային։ Ես էլ իմ աղջկա Քավորը։ Այո, արդեն ճանաթացանք։ Հա, կնքահայրը, Վարդանը։ Ինչ ասեմ, Արմեն ջան, Բելարուսիայում ինչի համար եմ ես այս բոլորը, որպես հայ անձնավորություն, որպես հայի տեսակ, ամենակարևոր, ասեմ ձեզ, ուրեմն իրա մամայի է, Միշելի մամայի է, մենք այդ թիվը չեմ հիշում, որ թիվն էր, բայց պատահական
Brest-ում գնացինք հաց ուտելու։ Ահա։ Վախտանքի գաբիձը։ Ահա։ Եկել էր հաց ուտելու։ Հա, հաց ուտելու։ Հա։ Հա։ Սովետ միության մարդը ոնց։ Ես որ տեսա եկավ մտա, իա, հարց էս ինձ վախտանքի գաբիձը նա։ Սվետլանան ինձ հարց է տալիս։ Բախի խառնվայրյար, ասի աղջիկ ջան, ուզում ես հետ մնալ կարգես։ Այո։ Ասի հնարավոր է։ Ահա։ Ասի ամեն ինչ արա։ Հայ, հայի տեսակը։ Ասի ամեն ինչ հնարավոր։ Կանչեցի աֆիցիանտի։ Ասի մեր գնա նայ ինչ են խմում իրան։ Ահա։ Գնաց նայեց, եկավ ասեց շամպանսկի են խմում իր նվագախումբը բան ուներ, ծրագիր ուներ։ Այո։ Բրեստում կոնցերտ էր տալու։ Ասի իմ կողմից երկու հատ շամպանսկի, ահա, ուղարկի այդ սեղանի վրա։ Ես հայ տեսակ եմ, ոնց կարող եմ։ Հասկացա։ Լոպաս։ Ասեց, ահա, ինչ ես։ Ձեր ընկերը ասում է լոպաս։ Լոպաս շամորդ են ասում։ Չուտի կեն բարը չասեց։ Վարդան հետ բարը չասեց։ Ասեց, ես գնամ հարցնեմ կամ։ Ահա։ Դե ես ռուսերեն ինչ իմանամ, որ այդ տղան աֆիցիանտը ինքն էլ է հայ։ Հա, ասես գնամ հարցնեմ։ Այն անիդոտի նման, հասկացա։ Գնաց, ուրեմն հարցրեց։ Ասեց, ով է այդ անձնավորությունը։ Ասի դա այն, ասի գնա ասա այն տղան, որ Օլիմպիսի կոմպլեքսում դու անցնում ես, մենք քեզ մի հատ տարշեր ենք նվեր տվել։ Ահա։ Հիշեց։ Ուրեմն լավ տարշեր է եղել։ Հա, ասեց, ուղարկեք։ Ուղարկեցին։ Ուրեմն միջոցառումը որ վերջացավ, մենք ինքը դուրս էր գալիս, եկավ մոտեցավ։ Ահա։ Հա, նկարվեցին, в общем, автограф и прочее, прочее. Միշելը, наверное, всё это видел даже. У мамы есть же, да, автографы. Берёт է Միշելը հայերեն չի խոսում։ Չէ, չի խոսում։ Ցավալիա բայց չի խոսում։ Դա շովրացրեք, Սամվել։ Ուզում եմ շովրացնել։ Բայց ինչ ասեմ, տղաներից խոսում եմ, պարկաս։ Ինչ եմ ուզում ասեմ, Արմեն ջան։ Եկա մոտեցավ մեզ, նկարվեցինք հետը, ասեց, «Քաս առանց որևէ մի բանի կոնցերտ ու մինյա сегодня»։ Ահա։ Ես եղա Բատոնա Վախտանգ։ Ես խնդրեմ չկա։ Բոլորը։ Դրա համար հիմա եթե ես հանկարծ պատահական միտեղ լինում եմ ու տեսնում եմ, ահա, մեր տեսակին, այո, տեսակին, այո, մեր տեսակին, ես չեմ կարող չհյուրասիրել։ Ես հիմա այդ եմ մտածում, բա մեզ խին նախորդ չհարցրեցիք ու մրկերը ուղարկեցիք։ Որովհետև ես միջև հետ նառայի հետ պայմանավորվել եմ։ Հենց տեսնեմ Արմենին ու Անայդան, ես մոտենալու եմ։ Ազելի է շատ։ Բայց ես արեցի այն ինչ որ։ Սամջան, իսկ գործերը ո՞նց է Բելարուսիայում։ Ոյ Արմեն ջան, գործերը Բելարուսիայում դժվարացել է։ Էս պատերազմի հետ հա կապված։ Հա, դժվարացել է, հա։ Տղաներից մոտ արդեն պրոբլեմներ, սայտերի փակում, ռեկլամների փակում, կարտայի փակումներ, փոխանցումների հետ կապված։ Բայց ամենայն դեպս, բարք Աստծո, մենք այսօր կարողանում ենք դիմանանք աշխատ Երևան։ Շատ լավ ասեցիք, ասա։ Ասա։ Կանգ Երևան։ Չէ, ես մայիս ամսին եմ տոմսը վերցրել։ Да, не мае купили, да, билеты по нам. Да, в мае мы купили. Ха, эй жаманак, искапес, ха, эй жанер. Если асен Белоруссии Дубанов рублев 1230-ер, эсор артем да дарцела 4000. Ха. Մեր սեղանին էլ աստղիկը Մոսկվայից է եկել, նայելա հունվարին առը, շատ էժան գնով, գնալ գալը $300 մոտավորապես։ Հա, մենց որ համար ինչ ասեմ, շատ ներողություն եմ խնդրում, որ Արմեն անունով եմ դիմում, որտեղ արդեն 3 տարի է։ Ինչ ներողություն, անունս Արմեն է։ Ուրիշ բան չեք ասել։ Շատ շնորհակալ եմ ձեր everyday բանը, ծրագրամը, որ մենք նայում ենք։ Ես տեսնում եմ հին Երևանը, ես տեսնում եմ, ես Թերլեմեզանն եմ ավարտել, մանկավարժական ինստիտուտը։ Ինչ եք ասում, հա, Թերլեմեզանն եք։ Երբ որ ես լսում եմ, հա, օրինակ ասենք, դուք քարի մասնագետ եւ այլն, չէ՞։ Մեկ-մեկ հա, ձեր տղան իմ Դավիթը օպերատոր, իմ տղայի անունն էլա Դավիթ, մեծի անունը Տիգրան։ Աստված պահի։ Ես հայի տեսակ եմ։ Ես չեմ կարա անտարբեր անցնեմ այդ բոլորի կողքով,
որ ես տեսնում եմ։ Դրա համար եթե որ մենք մոտեցանք զրուցեցինք, ես մի բան խնդրեցի։ Մի քիչ հարկավոր է Լուկաշենկոյի ռոսկը ստեղ դնել, էլի չկա այն։ Հա, այդ Իմրե գցում է այդ գործը։ Լավ, կաշխատեմ։ Գործեք, ես բան չեմ ասել։ Շատ շնորհակալ եմ նրանց բանալու Լուկաշենկոյի ծա։ Հա, ասում եմ լոշկը քցեք, սխալ հասկացեք, գո, հա։ Բասմա ժոստկստը ստեղ դա Լուկաշենկոյի։ Մի քիչ այդ այդ բռնապետի ժոստկստը զմա բերի։ Չի, միշտ։ Բայց ինչ ես ասում։ Այդ ամերը ասում եմ, եկի Լուկաշենկոյին ձեր առեք, ես տենց հասկացա։ Ծամեր, մի րոպե, ես ճիշտ հասկացա, ասեցիք մի քիչ Լուկաշենկոյին ձեր առնեմ, չէ՞։ Է, ընդհակառակ, բերեմ ստեղ։ Համ Արմեն ջան, համ ձեր առ, համ ես առ, սա ամեն ինչը իրար է։ Այսինքն լավ կլինի ստեղ Լուկաշենկոյի, թե՞ չէ։ Ոչ թե Լուկաշենկոյն, չէ, ինքը անձամ որպես անձնավոր, որպես անձնավոր հաշտացած չէ, ես նկատում եմ, ես նկատում եմ Երևանցին ոնց կարա Լուկաշենկոյին հավանի, այ մարդ։ Ես դա նկատի չունեմ։ Արմեն ջան, ես նկատի ունեմ, մի քիչ իհարկե պինտ ձեռք ապեր մեր, ճիշտ է։ Ինչ անեմ, պինտ ձեռք, պինտ ձեռք Երևանում, Հայաստանում, Երևանը վերջը ինձ քցեցի քաղաքական հարցերի մեջ։ Չէ, ես չէի ուզում, դուք ստիպեցիք։ Սամել, հիմա դուք նկարչությամբ զբաղվում եք, նկարիչ եք։ Նկարչությամբ չէ, բայց երբ որ ասենք մեզ մոտ բան են ուղարկում, զակասը ռուսերենից է, պատվեր, հա, պատվեր որ ուղարկում են, լինում է որ ասենք տղաներս ինձ խնդրում են գծագրի կամ ասենք դիզայնը, չէ՞, ուղարկ աստծո, հա։ Իսկ տղաները ինչով են զբաղվում։ Տղաները զբաղվում են ինտերնետային, հա, ոնց որ։ Չէ, ոչ թե մենակ ինտերնետային, մեծ տղաս ավարտել է բանը, կապին աստրանդի եզիքի, դա։ Օտար լեզուներում։ Հա, օտար լեզուներում մեզքում ավարտեց, փոքրս չի ավարտել, բայց երկուսն էլ որ թվականներ չէ միշում, գնացին Լոնդոն, տեղափոխվեցին։ Ոնդեղ ապրեցին, հա՞։ Ապրեցին մոտ 3 տարուց ավել, աշխատեցին, չարչարվեցին, բայց հետո օրերից մի օր ասեմ, պապա հետ ենք գալիս։ Հետ եկել։ Բարկասով այսօր ինձ օգնում են, շատ են օգնում, ես շատ որպես հայր, որպես ծնող շատ եւ շնորհակալ եմ եւ գնահատում եմ այն ինչ որ ես իրանց համար արել եմ եւ այսօր այն ինչ որ իրանք ինձ համար են արել։ Այո, ադդաչակը, ադդաչը ներմուշակ։ Հա, Սամեն ջան, հա, ամեն տա պատմում Արմեն ջան, իր տղաները, հա, ձերքի շատ մեծ լավ շնորհք ունեն։ Երկուսն էլ հայտից կարան մարդ ծա։ Ահա, այդ աստիճան, ես չեմ չափազանցնում։ Վեշ լավա դուք ստեղ եք։ Չէ, չի ուզում ասել։ Ես մի քիչ համեստություն եմ անում։ Ну, ну как сестра, что ты скажешь насчёт Тиграна? Որպես քույր, да, Тиграна дали. Ну как парни, как армяне. Что сказать? Завтра тебе по экрану пока вот Самэл Барт հարցեր մի տուր երեխուն։ Բարզա եղբայրներն են շատ սիրում գնահատում։ Սամ ջան, մի հատ էլ մի քիչ երևի ավելորդ հարց, բայց տամ։ Ինչ որ պլաններ կա Երևան գալ, հիմնվել։ Ասեմ Արմեն, արմատներ ժողել։ Ասեմ, չեմ քարծում, ես միշտ իմ դասընկերոջը նույն բանը ասում եմ։ Ես որպես հայ տեսակ ապրելով Բելարուսիայում արդեն 30 տարի, միշտ ցանկություն ունեմ վերադառնամ։ Այն օդը, այն ջուրը, այն հողը, այն կանաչին, ինչ ասեմ, այն ինչ որ մեզ մոտ կա Հայաստանը, աշխարհի ոչ մի երկրի ծայրում մեր չկա։ Ես ամենայն դեպս էլ եմ ասում, եթե ես ունենամ այսօր ստաբիլ բարվոցը, հայերեն ստաբիլ, Հենց ստաբիլ, եթե ես ունենամ, ասենք, թոշակի հետ կապված այն պրոբլեմը, չէ, որի ընթացքում ես կարող եմ ստեղ, հա, կարող եմ ստեղ ֆինանսային պրոբլեմա, ֆինանսային պրոբլեմը, եթե ես մի րոպե չեմ մտածի անպայման գնալ այրենիք,
անպայման կգամ այրենի։ Հասկանալի է։ Անպայման։ Որպես հայ տեսակ ես միշտ երազի մեջ եմ տեսնում, արոտում եմ իմ այրենիքը։ Հա, դեկուս այսօր ասենք մենք պապլավոկ է, չկոչում, պապլավոկ, անցած տարի, որ եկել էի, ընկերս Ֆրանսիայից եկավ, Արամը, հանդիպեցինք ստեղ, Ռուզանը, ո՞ր է Ռուզանը, գնում գալիս է, ինչ ասել, Արմեն ջան. Ռուզանը ո՞վ է ներերություն։ Մեր աֆիցիանտ, ստեղի աֆիցիանտ։ Ահա, Մատուցողը։ Մատուցողը։ Ունիս Մատուցողին կարոտում եք, հա՞։ Դաժն։ Եղավ Սամվել ջան, դե ձեր ցանկանում եմ բոլոր ձեր ցանկությունները իրականանան, ֆինանսական հարցերը։ Իսկ տղաները ո՞նց են վերաբերվում Երևանին։ Այ ինչ ասեմ, ավելի քիչ են ծանոթ, չէ՞։ Չէ, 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 չէ։ Իրանք էլ են հայ տեսակ։ Հա, հայ ճիշտ տեսակն է, հայ ճիշտ տեսակն է, և Տիգրանը, և Դավիթը։ Կասկած չունեն, որ եթե մեր հանրապետությունում և ինչ ասեմ, քաղաքական վիճակը, ամեն ինչը եթե կարգավորի, մի րոպե անգամ չեն մտածի հետ վերադառնալ։ Նույնիսկ այդպես, հա՞, հետ վերադառնալ։ Լավ, իրանք հայ տեսակ են, ոնց որ ես, ոնց որ դու, ոնց որ Վարդան, իրանք հայ տեսակ են։ Շատ շնորհակալություն, մինչև ամսի քանիստ եք ստեղ։ Մինչև ամսի 15-ը։ Հա, չէ, շուտ եք գնում։ Ստեղ սեպտեմբերին 5 երևանցիներով հատատ կա, նկարվում են, ասեցի կարա եք մասնակցեք։ Ձեր ընկերը չէ։ Վանդարի եք կնում։ Հա, Վանդարի եք կնում։ Կենտանի անցած տարի մոտ։ Հա, Կենտանի։ Դե գնացի, ձեզ շատ շնորհակալություն։ Հեսա գնամ ձեր ուղարկած մրգերն եմ հատ ցույց կտամ եթերում։ Հայկական մրգերը։ Ստեսին ձեզ, ձեզ էլ տղեկ ջան։ Դասվիդանյա։ Ասենց Սամվել, ոնց որտե ժամանակն է, չէ, ավարտելու հայեր։ Միա Սամվելի մտքերը, մրգերը սիրուն դերեք, ասում եմ մտքերը, ահա, ես ահակին կերել եք, հա, վրայից։ Կլեպը պտի կլպի անպայման։ Հայեր ջան, հրաժեշտ ենք դալիս։ Մի հատ կենտրոնացեք, մի րոպե, ես մի հատ հետ գնամ։ Լավ մնաք։ Այ տենում եք, մշտական նայողները ուրիշ են, էլի, ոչինչ պետք չի բացատրել։ Հայեր ջան, լավ մնաք, Անահիտը հեռու է, ես կաշխատեմ երկուսիս տեղը։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Այսօր գներն էի համեմատում Սովետի ու, բայց եկեք համաձայնվեք, ամենա երանելի բանը, որ ոչ մի պատերազմ ներսում չկար են ժամանակ։ Հիմա տենում եք Ռուսաստանից, Բելարուսիայից, Ուկրաինայից, Տոմեր Հայաստանից, մի խոսքով, խաղաղ երկինք։